պաշտպանության կարիք ունի եւ այս տեսանկյունից ներկայացրել ենք նաեւ օրենսդրական նախաձեռնություններ, որոնք այսօր դեռևս ազգային ժողովում են մասնավորապես, ասենք, սուպերմարկետների հետ կապված։ Մեզ երևի անհրաժեշտ է ինչ-որ նորարարական մոտեցումներ գաղափարներ, բայց որպեսզի իրականացվեն, որ դրանք օդում կախված չմնան։ Այդպիսի գաղափարներից մեկը կարող է լինել մասնավորապես համերաշխ սոցիալական տնտեսության գաղափարը։ Տեսեք, ինչն է հետաքրքիր, այս մոտեցումը, որի միջավայրը ՄԱԿ-ի մի շարք ռեզոլյուցիաներով ամրագրված է, իրականացվում է տարբեր երկրներում և հարավային երկրներում, այդ թվում Հնդկաստան, Բրազիլիա։ Եվ սոցիալ-տնտեսական զարգացման հիմքերում, սոցիալ-տնտեսական զարգացման հաջողության մեջ սա մեծ դեր է խաղում։ Խոսքը չի վերաբերվում շուկայական սոցիալական տնտեսությանը որոշակ հաջողությամբ իրականացվելու Գերմանիայում։ Խոսքը չի վերաբերվում միայն, այսպես ասել, ժողովրդական կապիտալիզմի տեսությանը Թետչերի, որը մեծ Բրիտանիայում իրականացվեց։ Այդ խոսքը վերաբերվում է այլ երևույթի և այստեղ ավելի շատ մշակութային ֆենոմենի։ Այստեղ իմիջեր գործընկերները շատ ճիշտ խոսեցին մշակույթի մասին։ Մենք ոչ թե չունենք մշակույթ, մենք ունենք այն մշակույթը, ինչը որ ունենք։ Յուրաքանչյուր հասարակության մեջ տնտեսական և քաղաքական մշակույթ կա, ու այդ մշակույթը ունի յուրահատկությունները։ Եվ այս դեպքում այն ինչի մասին որ մենք խոսում ենք, ասենք նույն համերաշխ սոցիալական տնտեսության գաղափարը հետևյալն է. շահույթները ստանալով ինչ նպատակի է ուղղվում, հարստացմանը, զեղությանը, թե ենթակառակ այն բոլոր մասնակիցների տվյալ տնտեսության սոցիալական ապահովման մեխանիզմների։ Սա շատ ընդհանուր դերում եմ ես ասում։ Ես կարծում եմ, որ նաև ակումբի խնդիրներից մեկը և շատ դրականորեն պետք է լինեն այն գաղափարները, որոնք հնարավոր են իրականացնել նորարարական մոտեցումներ, նորարարական գաղափարներ։ Սրա գաղափարներից մեկն է, բայց մեզ անհրաժեշտ է լինելու սրա օպերացիոնալիզացիան, ներդրումը, ինչպես աշխատել և ինչպես իրականացնել։ Շատ կարճ ուղղակի նաև անդրադառնամ մի շարք հիմնահարցերին, որոնք բարձրացվեցին։ Այսօր մենք ևս երկու խնդիր ունենք իմ կարծիքով, որի վրա պետք է մեծ ուշադրություն դարձնել։ Տեսեք, մենք խոսում ենք հաճախ մակրոտնտեսության մասին, բայց միկրոտնտեսության մասին խոսելիս խոսում ենք զուտ բիզնեսի վերաբերյալ, բայց միկրոտնտեսության և միկրոդինամիկայի զարգացումը, հատկապես հայկական մեր մշակույթի շրջանակներում, քանի որ հնարավորություն տալու դեպքում, ինչպես մեր սկյուռն է ցույց տալիս, հայերը փորձում են ակտիվ լինել, փորձում են ստեղծարար լինել։ Ահա այս մակրոդինամիկայի, միկրոդինամիկայի հարաբերակցությունը, միկրոդինամիկայի ակտիվացման հիմնախնդիրները, որը միգուցե ավելի շատ տնտեսական են կամ փիլիսոփայական են, մեզ համար խիստ կարևոր խնդիր է։